Հանրապետականները շարունակում էին ապրել իրենց սովորական կյանքով. Նրանք արխային էին. Ոչ ոք չէր հավատում, որ այդ օրը գալիս է, բայց այն եկավ. Մենք միանում ենք ՀՀ վերջին տվյալների վերաբերյալ տեղեկության ամփոփումը։ Ընտրական շեմը, ըստ ընտրական օրենսգրքի չեն հաղթահարել հանրապետական կուսակցությունը, չի հաղթահարել նաև հանրապետական դաշնակցությունը։ Սիրելիս, մոտ կգաս։ Հաղթահարած շեմը եղել են 3 կուսակցություն։ Ինչ է պատճառը։ Կավուրը չի անցել։ Այն օրը, երբ հանրապետականները չընտրվեցին, երեխեք, աշկիտ մեր շեֆին գործից հանելու են։ Շեֆին? Հո, Փարիզ։ Շեֆին? Քերոս ընկերոջը։ Շեֆին, հո, Քրիս Մարթու։ Ո՞նց շեֆին, մամայի սիրածի։ Հանրապետականները չեն անցել։ Այդ չեմ եմ ես ով է կերանալ։ Ուրիք են չի անցել։ Սա երասա։ Ես ինչ այլ է։ Իրենք սա ծանոթով են ընդունվել։ Երբ չես ճանաչում քո իսկ հարազատին, Վալես, ինչ ես անում։ Վալես, ինչ ես անում։ Այդքան չխփենք բոլոր կինոթատրոններում։